Բարեկամներ, հրատարակություն։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հապշտապ սահմանագծումն ու սահմանազատումը ծուղակ է հայկական կողմի համար, նարյոխյանը բացառիկ մանդրամասներ է ներկայացրել։ Ադրբեջանը շփման գծի տարբեր սադրանքներ հրահարելով եւ մեզ մղելով սահմանազատման արագ գործողությունների փաստացի իր համար փորձում է ապահովել մի իրավական փաստաթուղթ, որը հետագայում նոր մտրակ կլինի Հայաստանի դեմ։ Հայ-ադրբեջանական հակամարտությունը դեռևս շատ հեռու է լուծված լինելուց։ Մենք դեռ տասնամյակներ պիտի քննարկենք, վիճենք, գրեթե վստահ եմ, որ կպատերազմենք։ Եվ այդ համատեքստում Ադրբեջանին տալ հետ խորհրդային սահմանազատման մասին ստորագրություն նշանակում է վերջնականապես հրաժարվել քարվաճարի եւ քաշաթաղի շրջաններից, Ղուբաթլուից եւ Կովսականից։ Ադրբեջանը այդպես վարվեց 1994-ից 1995 թվականներից հետո, երբ հետևողականորեն հրաժարվում էր հստակ պայմանավորվածություններից, տարիների ընթացքում վերականգնելով իր կորցրած ռեսուրսները և պատրաստվելով հաջորդ պատերազմին։ 1995-ից մինչև 2020-ը Ադրբեջանը որևէ պայմանագիր չկնքեց Հայաստանի հետ, որով կարող են սահմանափակվել իր հետագա գործողությունները իրավական առումով։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւս իրավական նորմ չէ։ Հետևաբար միշտ կարելի է դրա վրա աշխատել եւ փոփոխել կախված քաղաքական ու աշխարհակաղաքական տարբեր հնարավորություններից, կախված մեր հնարավորություններից։ Երբ այն դառնա պայմանագիր, ապա ճկնությունը կթուլանա, հասնելով զրոյի։ Նույնքեր սահմանազատման պաշտոնական պայմանավորվածությունն է։ Պետք է կարողանալ հնարավորինս ամուր պահել շփման գիծը այնպես, ինչպես կա հիմա եւ ձգել ժամանակը։ Ձգել այնքան, մինչեւ ամբողջովին վերականգնված կլինեն մեր կորուստները եւ միաժամանակ կունենանք թշնամու դեմ կանգնելու շատ ավելի ուժեղ ռազմական ու դիվանագիտական ռեսուրսներ։ Այդ ժամանակ հարմար առիթով հնարավոր կլինի արդեն Հայաստանի Հանրապետությունին միացնել քարվաճառն ու քաշաթաղը, հենվելով ինչպես ԽՍՀՄ տարիներին թույլ տրված անօրինական արարքների ժխտման, այնպես էլ այդ տարածքների հայապատկան լինելու մասին միջազգային բազմաթիվ փաստաթղթերի վրա գումարած մեր ռազմական պոտենցիալը, որն այդ ժամանակ կստիպի թշնամուն կրկին հեռանալ մեր անվտանգության կենարար հատվածներից։ Իսկ թշնամին հիմա էլ առաջ է եկել Սյունիքի խոզնավարի ուղությամբ։ Հիշում եք, զգուշացնում էի, թշնամին առաջ է գալու մյուս ուղություններում եւս, եւ պետք է ամրացնել բոլոր հատվածները։ Հիշում եք, զգուշացնում էի, որ թշնամին յուրաքանչյուր հաջորդ սադրանքով մոռացնել է տալու իր նախորդ առաջխաղացումը։ Այսօր արդեն մոռացել ենք Սև լճի ու Մեծ Իշխանասարի մասին, խոսում ենք Վարդենիսի գյուղերի մասին, իսկ թշնամին բավական լավ ամրացել է Սև լճի մոտ։ Տիգրան Ավինյանը էլ չի ուզում գնել նկարվել այնտեղ, թե պետական ամբողջ ապարատը իմ դեմ հանելով ու վարկաբեկման աշխատանք տանելով փորձեցին լրացնել։ Սյունեցի պատգամավոր անհաղ թերոս Արմեն Խաչատրյանը էլ չի պատրաստվում զինվորական համազգեստով գնալ շփման գիծ ու նկարվել, թե ինչպես է խիստ դեմքով վախեցնում թշնամուն։ Հիմա հերթը խոզնավարինն է, թշնամին առնվազն 1.5 կիլոմետր առաջ է եկել, տեղի բնակիչները գյուղից հանել են իրենց երեխաներին, տղամարդիկ փորձում են ինքնուրույն պահել գյուղը։ Պետականությունը ցավոք հոգեվարքի մեջ է, վերջապես ոտքի կանգնելու ժամանակն է, ասել է Նաիրի Հոխիկյանը։ Արմուրը գրել ըստ մեր հավասի տեղեկությունների, վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ Հայաստանի կառավարությունը համաձայնել է ստորագրել փաստաթուղթը միայն այն բանից հետո, երբ ադրբեջանցի զինծառայողները կլքեն Հայաստանի տարածքը և փաստաթղթում խմբագրական մի քանի շտկումներ կարվեն։ Ի դեպ, ըստ կայքի տեղեկությունների, սա փաստաթղթի նախնական տարբերակն է, հայկական կողմը առաջարկել է փոփոխություններ անել դրա մեջ։ Ներկայացնում ենք փաստաթղթի հայերեն թարգմանությունը։ Մենք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարում են հետեւյալի մասին։ Առաջին, խաղաղության հաստատման տարածաշրջանում անվտանգության ապահովման շրջանակներում, որոնք իրականացվում են երեք երկրների ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունների հիման վրա, ստեղծվում է համատեղ
դելիմիտացիայի հարցերով, հանձնաժողով Հայաստան, Ադրբեջան երկրների միջև, որին հաջորդելու է դեմարկացիայի գործընթացը։ Երկրորդ, Ադրբեջանի և Հայաստանի հանրապետությունների կառավարությունները միջև 2021 թվականի մայիսի 31-ը հանձնաժողովի շրջանակներում ստեղծում են ազգային պատվիրակություններ։ Երրորդ, Ռուսաստանի Դաշնության կառավարությունը մինչև 2021 թվականի մայիսի 31-ը ստեղծում է ազգային պատվիրակություն հանձնաժողովի շրջանակներում խորհրդատվական աշխատանքներ իրականացնելու համար։ Չորրորդ, պատվիրակությունները ղեկավարելու են լիազորված ներկայացուցիչներ, նշանակված Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի ազգային օրենսդրություններին համապատասխան։ Հինգերորդ կետը, հանձնաժողովը միջև 2020 թվականի հունիսի 30-ը կանցկացնի իր առաջին նիստը, որի արդյունքում կձևավորվեն հիմնական ուղղություններն ու աշխատանքների հերթականությունը, ինչպես նաև կհաստատեն փորձագիտական խմբերի կազմերը։ 6-րդ. Փորձագիտական խմբերը հանձնաժողովի առաջին նիստից հետո 1 ամսվա ժամկետում կներկայացնի միջոցառումների շարքը։ Եվ 7-րդ կետը, բոլոր հարցերը, որոնք կապված են հայտարարության ապահով իրականացման հետ և հանձնաժողովի աշխատանքների իրականացման հետ, պետք է իրականացեն միայն դիվանագիտական և քաղաքական ճանապարհով երկրորդ համաձայնագրի հիման վրա։ Հարգելի բարեկամներ, ինչպես տեղյակ եք, վերջին օրերին բավական լարված է Սյունիքի և Եղարքունիքի մարզերի սահմանները։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը 3 ազգային ժողովի ամբյունից իր ելույթում բավականին խիստ արտահայտվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների այն հատվածի հասցեին, ովքեր որ այս փաստաթուղթը համարում են որպես դավճանության ակտ, և ասաց, որ իրականում սրանից Հայաստանը բացառապես շահելու է, և նույնիսկ զարմացավ, թե ինչպես է հնարավոր, որ տարածքների բացման դեպքում մենք հայերս օգտվենք ադրբեջանցիների ճանապարհներից, ադրբեջանի սահմաններից, իսկ ադրբեջանցիները ոչ։ Եվ մի շարք նմանատիպ հայտարություններ, սակայն այստեղ հետաքրքիրը նաև այն է, որ Փաշինյանը գաղտնազերծեց նաև, որ երբեմն սահմաններում լինում են ցես կրտոցներ հայ և ադրբեջանցի զինվորականների միջև, որոնք ժամանակի ընթացքում նաև հարթվում են։ Հարգելի բարեկամներ, Փաշինյանը նաև խիստ արտահայտվեց Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության աշխատանքից, ասելով, որ վերջիններս զգուցե վախենում են այս կամ այն նախկին պաշտոնյայից, ակնարկելով Միշիկին Սերսարգսյանի փեսային։ Ինչև է հույս ունենանք, որ մեր պետական այրերը, մեր պաշտոնյաները կկարողանան այս բարդ իրավիճակում իրենց դրսևորել որպես գիտակներ և Հայաստանի Հանրապետությունը դուրս բերել նման ահավոր և անտանելի վիճակից։